Եվ ես ուզում եմ, որ դու չլավես ու հանգիստ լինես։ Գիտես, երբ Արնոյի տանն էի, ես լրիվ մենակ էի։ Դու միակ մարդն էիր, որ ինձ օգնում էր։ Փաստերն է, որ Արմոն նման բան ասել է։ Իսկ հնարավոր չի, որ խմած ժամանակ չես հիշում, թե ինչ ես անում։ Գնա Արամին ասա, որ հասավ իր նպատակին, ինձ գցես գժանոց։ Գնա ասում եմ։ Չգիտեմ ինքը որտեղ է ցա ճանաչում, բայց փաստը մնում այն, որ այդ ամեն ինչ ինքը անում է գումարի համար։ Ուղղակի որ քննիչն էլ է այդ ասում, ես արդեն չգիտեմ էլ ինչ մտածեմ։